Դժգոհում է պտառը, ասա, ի՞նչն է պատճառը, Բ-ն սկսեց իր ճառը։ Շփոթում եք Բ-ի հետ, շփոթում եք Փ-ի հետ։ Կոփել Փ-ով ժայռակոփ, իսկ կոպ Պ-ով աչքի կոպ, թե գունատվել սփրտնել, թե սողոսկել սպրդել, թե ցանկություն է փափակ, եթե ծարավ ես պապակ, դարպաս, հապճեպ, կապկպել, ճամպրուկ, թփրտալ, ապշել։ Պ, Փ, թե Բ։ Ափսոս, կոփել, ամպ, ափսե, ծպտուն, ապշել, գիպս, նուրբ, ոսկեծոպ։ Դու ի՞նչ կասես մեզ, պտառ։ Ամփոփեմ սրտատրոփ. ճամփորդ, ափսե ու շամփուր, ալեծուփ ու ոսկեծուփ, երփներանգ կամ երփնագույն։ Բ թե Փ։ Երբ, ծփալ, ճամփա, փրփուր, նուրբ, երբեք, դարբին, շերեփ, երբեմն։ Հիմա լսենք քեզ, պտառ, համբերատար մեր եղբայր։ Երբ էր, ուրբաթ թե շաբաթ, հարբեց դարբին Սերոբը, իբր խեղդվեց Քերոբը։ Հակոբն եկավ հուսախաբ, աղբ ու գոմաղբ թափեց բակ։ Ի՞նչ եմ իզուր մտածում, դու ինձ կօգնես, Համբարձում։ Ինչպե՞ս օգնեմ քեզ, պտառ, լավ օգնական դու գտար։ Գնա աղբյուր ու ջուր բեր, չմոռանաս և սրբել։ Իսկ Սերոբն ու Քերոբը, իսկ Հակոբը հուսախաբ, ե՞րբ էր, ուրբաթ թե շաբաթ։ Գիտեմ ինչ ես մտածում, քեզ խաբեցի, Համբարձում, տես ինչքան բառ գրեցինք, ճիշտ գրել սովորեցինք։ Ես կարծում եմ, այս հարցում ճիշտ վարվեցի, Համբարձում։ Բ, Պ, թե Փ։ Շաբաթօրյակ, թփրտալ, ապշեցուցիչ, Հակոբյան, սառնաղբյուր, խաբել, դարպասապահ, աղբարկղ, ճամփորդ, դարբնոց, սրբիչ, սրբավայր, հարբեցող։